հաղթանակը վերջնական չէ, պարտությունը ճակատագրական չէ։ Քաջություն ունենալ, շարունակել, դա է կարևոր։ 30 տարվա ընթացքում ունեցել ենք եւ հաղթանակ, որը ես կանվանեմ ժամանակավոր հաջողություն, որտեղ եթե հաղթանակը վերջնական չէ, դա չի կարող հաղթանակ լինել։ Ունեցել ենք անհաջողություն, դա պարտություն չէ, բայց մենք պետք է գտնենք, վերագտնենք մեզ, շարունակենք մեր պայքարը, որտեղ ոչ միայն մեր այսօրվա աշխատանքով պայմանավորված է մեր առօրյան, մեր կյանքն ու գործունեությունը, մեր երեխաների, այլ սերունդների ճակատագիրը։ Իհարկե, երկու կարևոր թեմայի նորից անդրադառնամ՝ անվտանգություն և կարգավիճակ։ Տարածաշրջան այնպիսինն է, որ մենք ինքնուրույն միայնակ ի վիճակի չենք ապահովելու խաղաղություն, այսինքն անվտանգություն, և այստեղ ռուսական զորքի առկայությունը ոչ թե պիտի լինի ժամանակավոր, այլ մշտական։ Եթե չլիներ տարածաշրջան մուտքը ռուսական զորքի, ապա շատ ավելի ուրիշ ճակատագիր մենք ունենայինք։ Կան հիմար տարբեր մեկնաբանություններ, որոնք իրենց արդարացնելու կամ մեղք ուրիշի վրա բարդելու համար տարբեր բաներ են ասում, միանշանակ ուզում եմ իմանալ, դավաճան չի եղել, դավաճանություն չի եղել, մենք կռվել ենք աշխարհի դեմ ունենալու շատ սահմանափակ հնարավորություն։ Որևէ մեկի վրա հույս չդնեք, որ այդ մեկը գալով կարող է այս երկիրը փրկի, չէ, փրկողները մենք ենք, այստեղ ապրողները, մենք ուրիշ բարեկամ չունենք։ Դրա համար մենք պետք է գիտակցենք մեր անելիքները։ Սկսում ենք Արցախի ամենախոշոր ներդրումային ծրագիրը։ Չարեկտար գետավան հատվածում կկառուցվի 18.5 մեգավատանոց հիդրոէլեկտրակայան, մոտ 25 միլիոն դոլար ներդրումային չափով։ Այն իրականացնելու առաջին փուլում Արցախի ներդրումային հիմնադրամը, իսկ որոշ ժամանակ անց դառնալու է բաց բաժնետիրական, որպեսզի բոլորը հնարավորություն ունենալ դառնալ բաժնետեր, փայատեր։ Ինչի ենք դա անում, որովհետև եթե մինչև 22 թվականի նոյեմբեր ամիսը մենք չկարողանանք էլեկտրաէներգիա արտադրող աղբյուր ունենալ, 22 թվականին ձմեռը մենք պիտի ունենանք հովարային անջատումներ, որտեղ այս հզորությունները եւ այն գիծը, որը ունենք Բերձորով եկող, բավարար չի ձմեռը ամբողջությամբ հոսանք մատակարարի։ Հաջորդ փուլը լինելու է Սարսանգ մադաղից հատվածում պլանավորված, բայց ժամանակավոր հետաձգված մյուս խոշոր պրոյեկտը, որի հզորությունը լինելու է հիդրոէլեկտրակայանի 25 մեգավատ, իսկ ներդրումային ծավալը մինչև 40-45 միլիոն դոլար հասնող։ Քննարկման փուլում է Մարտակերտի ոռոգման ծրագիրը, Մարտակերտի տարածքի։ Եվս 1-2 ամի ժամանակ, որից հետո մենք ունենալու ենք վերջնական պատկերը։ Ասֆալտապատվելու են բոլոր գյուղերը մինչև 22 թվականի վերջը։ Այսինքն բոլոր գյուղերը կապված են լինելու մայրուղու հետ ասֆալտապատ ճանապարհով, իսկ գյուղամիջյան արդեն Մարտակերտի 2 քարհանգ աշխատում է սալապատման ծրագրերը, և գյուղերի այդ սալապատման ծրագիրը մենք պետք է ավարտենք իր ժամանակին։ Բացի դրանից 2 կարևոր ճանապարհ, մեկը սկսված է Ստեփանակերտ Հուրաթաղ Դամիրլու Կիչան հատվածը, որը կարճացնելու է ճանապարհը ասֆալտապատ Մարտակերտ Ստեփանակերտ գնալու առումով։ Նաև պլանավորում ենք Վաղուհաս Վանք հատված ասֆալտապատման, այսինքն Վաղուհասից Վանք ունենալու ենք ասֆալտապատ ճանապարհ անտառի միջով, այն գործող ճանապարհը։ Շատ մեծ ուշադրություն են դարձնելու կորպուսյան ուղղությամբ, և պարտադիր երկարօրյա կորպուսությունը պիտի լինի մեր նպատակներից մեկը։ Կոնկրետ որակի գնահատման, որակի բարձրացման առումով այսօր հանձնարարված է պետնախարին, կորպուսյան նախարարության պատասխանատուներին ներկայացնելու բարեփոխումների փաթեթ, զուգահեռ արտադպրոցական, այսինքն սպորտային, ստեղծագործական խմբակների տարածումը ամբողջ երկրով մեկ։ Ինչ վերաբերում է բնականաշինության լայնածավալ, բնականաշինություն ենք իրականացնելու, ընդհանուր մինչև 100 միլիարդ դրամ պետք է ուղղել բնականաշինությանը, որպեսզի մենք ապահովենք մեր
տեղահանված մեր բնակիչների հայնակիցների բնակարանով չավարտելով այլ շարունակել այդ ծրագիրը, որպեսզի յուրաքանչյուր ընտանիք առանձին բնակարան այդ կարգախոսը գործի և մանավանդ գյուղերում առաջին հերթին ցանկացած ընտանիք պիտի ունենա առանձին իր բնակարանը։ Դեռ տարիներ առաջ ասել եմ այդ չօգտագործվող տարածքները, որտեղ երկու պատ կա և համարվում են տատուն, պետք է դիրազուկ ճանաչել և այդ նույն տարածքներում բնակարանաշինություն զարգացնել, որպեսզի չգնանք նոր տարածքներ փնտրենք։ Հիմա լավ, մենք Մարտակերտը թողենք ավերակների մեջ, ես օրինակ ինձ համար ամեն անգամ շատ ծանր եմ ապրում, կապ չունի ոչ միայն այսօր, այլ միջև պատերազմը, որ տեսնում եմ այդ ավերակները։ Ժամանակ եմ տալիս ձեզ։ Եթե չսկսեք այդ պրոցեսը, ապա անձամբ ես եմ զբաղվելու ձեզանով բոլորով, Թամայքի ղեկավարներին, բոլորին վերաբերվում։ Այդ մարդիկ թողում են քոչին ես երկրից, երկու պատը խտալում պահում են, Թամայքի ղեկավարը զուշացնում ու կանամ չդիմուն գիրիտուս է բոլորի տա վերաբերվում։ Երկիրը կուրցրան ու երկու պատը երկալել այդ մարդկանց թողալ դյուզերումը։ Զգուշացնում ու մարդիկ տոն չունի, ու կասում ու քոչ իմ իշկինան, տոնը սարքի կյան մզնատ ես երկրում ապրին, չէ, պատին փողի մասին եք մտածում։ Բնակավայրերը, հաջոր քաղաք տնք է կուրցար ժողովրդ, տող գյուղն ու չանախ չին ենք է կուրցար, մեր մելիքական, մելիքանիստերն ենք է կուրցրալ, մեր եկեղեցիներն ենք է կուրցրալ, երկու պատի վկայականը երկալա թամեր սեփականությունն ա։ Եթե ինքը ավերակա, ոժմա վկայականին, ոժմա վկայական չի։ Մի հատ տեսնանք էլ թող, վարչակազմ եղեք։ Այդ մարդկանց զրկումս, դպրոցի աշխատուցիչ դպրոցան սկոլան ազատումս, վարչակազմի աշխատողը վարչակազմի ազատումս, բանակի ծառայողը բանակից ազատումս, սովորական քաղաքացիա զրկումս սոցիալական ծրագրերից։ Լավ, դրանք ինանք մուք։ Այդ նույն մարդը ինչքան սոցիալական, այդ նույն այդ ապրողնում ասում, այդ տեղացի այդ մարդը այս վերջի 6 ամսում ինչքանը պետությունից սոցիալական օժանդակություն ստացա, ավելի քիչ է քան այդ երկու պատը։ Չէ, նույնիսկ ասում, մենք խնդիրս են ժողովուրդ, այս մարդկանց տարկաղնելի փոխարեն Ստեփանակերտ վարձն շտցնում, տար չկաղնում, քյոմեր չկանում, հələ քինել մի հատ էլ քյոմերյանիկ պատերիշտ լինի։ Ժողովուրդ, իմ մանկությունս 8-րդ դասարանից վերշարժումը սկսվալա, երկու տարի շկոլ չնքեցավ, Արմինավանը 5-րդ դպրոցա, սա Հայկավան թաղամասին տները մուքն կառուցա, շկոլի խոխեք, սվաղն քրալա, բույն քրալ, ասանք շիտանին տոն կառուցուց, Սումգայիթ հատույս եկած մեր հայրենակիցներին կյան ապրի։ Ես գիմչում ես ինչա փոխալ մեր մեջ, այս երկրում վերոժմ մեր ժողովրդը ապրի, շտանա և դրստից էլ կյան ապրելի, պիտի ունենանք առաջին հերթին երեխաների համար նպաստավոր պայմաններ, կրթական, և տաղանդի, այդ բոլորի մեջ տաղանդ կա, չէ, ոնց ուզում սա, մինը սպորտի, մինը կրթության, մինը մշակույթի ուղղությամբ, մինը ստեղծագործական, այդ պիտի կարողանանք այդ հնարավորությունը տանք, որ խոխա ժամանակ դրանք դուրս ունի, սա է ներում մեր առավելությունը, ուզում չու միայն հայրենասիրությունից ելնելով ես երկրում ապրինք, պայքարի, որպեսզի մեր խոխեքը ունենան այն հայրենիքը, շտեղ ապրելը ունենա հպարտանալու և պարծենալու տեղ։ Ընտրեք Արցախում ապրելու օրակարգը, ճանապարհը, առաքելությունը, որը մենք ունենք այս երկրի վրա, և ամեն օր մտածենք ինչպես միջև պատերազմը, ինչ ենք ստեղծում, ինչ ենք կառուցում, ինչ ծրագրեր ենք ունենալու, և եթե մենք սկսենք այդ նույն օրակարգով, ամեն ինչ նորմալ է լինելու։